ambassador of Armenia to Lithuania, Latvia, and Estonia. Good evening, ladies and gentlemen, Excellencies, ambassadors. I have to apologize. This is the first time in my life that I have apologized to speak in Armenian because we have a Estonian translation. So, in between choosing whether I should speak in Armenian on this national day or English, I selected an Armenian. Armeni in Kyiv, Europe. Ձերդ երազանքներ դեսպանդեր, դիկնայք եւ բարոներ։ Ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանի Հանրապետության եւ Էստոնիայի հարաբերություններին, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության անկախության 27-րդ հանրապետին նվիրված այս ամենը Տալինի պատմական սևագործների տան։ Անկախության օրին նվիրված այս ամենը 2018 թվականի ընթացքում մեր կողմից կազմակերպված թվով 3-րդ միջոցառումն է Տալինում եւ Տալինում Հայաստանի պատմական հարաբերությունների ցուցադրությունից հետո։ Ընթացիկ մշակութային տարին հարուստ է նաև Երևանում անցկացված միջոցառումների տեսանկյունից։ Որի շրջանակներում ելույթներ ունեցան Հորկուս մուզիկուս անսամբլը, Էստոնիայի պետական սիմֆոնիկ նվագախումբը, հռչակավոր Նեմյարի պատասխան։ Տեղ ունեցավ Գրիգոր Նարեկացու Մարտյան մոնոպոլիական գրքի ստորերը պատմության շնորհանդեսը, որի թարգմանիչը պարոն Պետր Հորկուսն այստեղ տեսել։ Մշակութային սերվ կապերի ակտիվ զարգացումն է ապրում նաև երկու քաղաքական օրակարգը։ Մենք երկրաբաղ ենք Էստոնիայի իշխանություններին, Հայաստանի և Հայաստանի Հանրապետության և Եվրոպական միության համապարտակ և ընդհանուրաց փոխօգտության նվազագույնն առաջին պատրաստելու և Հայաստանի Հանրապետության և Եվրոմիության երկխոսությանը ցուցաբերող շարունակական ակտիվության համար։ Ֆրանկոֆոնիայի քաղաքական ժողովի շրջանակներում Էստոնիայի նախագահի առաջիկա այցը Երևան և նախատեսված այլ բարձրաստիճան համայնքները լավագույն ապացույցն են մեր երկրների միջև ձևավորված հաջորդ համար։ Մեր շնորհակալություն ենք հայտնում Էստոնիայի մշակույթի նախարարությանը եւ առանձնապես ցանկանալի շեշտել Մադրիդի եւ Էվոլին ինստին, որտեղ հնարավոր այստեղ են պեսետեն կազմակերպման հարցում։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության եւ մշտապես մեր կողքին կանգնած Էստոնիայի հայերի միությանը առանց որոնց ցուցաբերած աջակցության դժվար կլիներ կազմակերպել այս գեղեցիկ միջոցառումը։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ հավելությունների համար։ Ամուսնաց մեծ բավականություն ստանալ այս հավաքից, ինչի ավագից հետո բոլորին հրավիրում ենք հյուրասյուն։ Thank you.
Thank you.
87 kevadel lõpuks teises .